Ամենևին չեն նպաստում, հա, Հայաստանի Հանրապետության պետական շահերին, եւ մենք էլ տեսնում ենք, որ մեր երկրի ներսում էլ կան բազմաթիվ խմբեր, խմբակներ, որոնք ամեն ինչ անում են գործընթացները խափանելու եւ ըստ այդմ ներքաղաքական դիվիդենտներ շահելու համար, եւ դրա համար ես խնդրում եմ, որ այս թեզերը հնարավորինս քիչ օգտագործենք, որովհետեւ դրանք նախ կներեք, բայց անմիտ են, որովհետեւ բանակցություններն ըստ էության հանրային չեն լինում, դրանք գաղտնի են բանակցությունները։ Մի փոքր ես ավելացնեմ, պարոն Կիրոսյան, գաղտնիությունը խիստ անհրաժեշտ է, որովհետև դա առնչվում է սահմանում տեղակայված ուժերի դասավորությանը այս պահիդրությամբ ևս, և դա պետք է արվի շատ զգուշ, որպեսզի նոր կրակելու օջախներ չառաջանան։